Շնորհակալ եմ։ Ես ճիշտ լսեցի ձեր ձևակերպումը րոպեներ առաջ հնչած, որ այն թոշակառուները, ում թոշակը կբարձրացվի, նվազագույնը, այսինքն չափը կբարձրացվի 25,000-ով, այլևս աղքատության շեմը կհաղթահարեն և այդքանով աղքատների բանակը Հայաստանի Հանրապետությունում, ծայրահեղ աղքատների բանակը Հայաստանի Հանրապետությունում կնվազի։ Այսինքն 25,000 դրամ տվեցիք մարդկանց ու ծայրահեղ աղքատ չեն էլ, ես ճիշտ հասկացա, խնդրում եմ պարզաբանեք, որտեղ ձեր ձևակերպում այդպիսին էր, հետո արձագանք եմ ըստեղության։ Կներեք, իհարկե, բայց նման բան բացարձակապես չէի կարող ասել, մի պարզ պատճառով, որովհետև մենք գիտենք, որ աղքատության գնահատումը, հա, մի քիչ այլ մեխանիզմով է իրականացվում և աղքատությունը գնահատվում է ընտանիքի կազմում, այսինքն անձնապես մարդը կարող է չհամարվել ծայրահեղ աղքատ, որովհետև իր եկամուտը ծայրահեղ աղքատության գծից տվյալ պարագայում 25,500-ից բարձր է, բայց երբ այդ տվյալ անձին դիտարկում ենք ընտանիքի կազմում, ապա նա համարվի, այսպես ասենք, աղքատ ընտանիքի անդամ։ Այս առումով բնականաբար ես չէի կարող նման բան ասել, ես չեմ ասում, որ այս օրենքի ընդունմամբ այդ 18,000 անձիկ, որոնք հաղթարեն աղքատության, ծայրահեղ աղքատության գիծը, դրանք բոլորը հենց այն ծայրահեղ աղքատների շրջանում են գտնվում, որտեղ նորից եմ կրկնում, մարդ կարող է ունենալ 15,000 եկամուտ, սակայն ընտանիքի կազմում չհամարվել աղքատ, և մարդը կարող է ունենալ բավականին բարձր եկամուտ, 100,000 եկամուտ, սակայն ընտանիքի կազմում նա համարվի աղքատ։ Մենք սրանով, ուրեմն, այսպես ասենք, հա, լուծում ենք հետևյալ խնդիրը, ասում ենք, Հայաստանի Հանրապետության կողմից գումար ստացող անձը, կենսաթոշակ կամ ծերության հաշմանդամության կերակրողին կորցնելու դեպքում նպաստ ստացող անձը չպիտի ստանա գումար, որը ավելի ցածր է, քան ծայրահեղ աղքատության գիծը։ Սա արձագանքի համար Տիգրան Ուրիխանյան։ Միանգամից նշեմ, որ ցանկացած բարձրացում լավ է, այսինքն բնական է, մենք կողմ ենք լինելու, բնական է, ողջունում ենք, գոնե ինչ-որ բան անել է, բայց այս ձեր արձագանքի մեջ էլ, խնդրում եմ հետո մի հատ վերցանեք կամ լրատվամիջոցների լուսաբանման նայեք, նորից տպավորություն է, ու դեք օգտագործում եք ծայրահեղ աղքատությունը հաղթահարել ձևակերպումները, ասենք եկեք նշենք էլի, որ վիճակը թոշակառուների, և ես սա պաշտոնապես փոխանցում եմ հազարավոր առնվազն էլեկտրոնային ստացած դիմումներ, հիմա հնչեցնում եմ են ինչ-որ, այ հայտարարում եմ, ժողովուրդ ասեք ինչ բարձրած, այն եմ ազգային ժողովում, հնչեցնում եմ հազարավոր դիմումներ, խայտարակ է Հայաստանի Հանրապետությունում թոշակի և կենսա թոշակի նպաստի չափը համեմատությամբ անհրաժեշտությունների, որոնք մարդկանց պետք են, այսենք եկեք ասեք, որ սա մինիմում է, որ մենք այս պահին անում ենք, բայց դեռ շատ-շատ մեծ աշխատանք կա կատարելու, այդ ծայրահեղ աղքատություն հաղթահարելու տպավորություն անգերս չստեղծվի, շնորհակալ եմ։ Անկեղծ ասած, շատ դիպուկ ձևակերպեցիք, այո, սա նվազագույնն է, որ պետք է արվի, և ըստ էության առկա ֆինանսաբյուջետային սահմանափակումների շրջանակներում առավելագույնն է, որ հնարավոր է կատարել։ Նորից եմ կրկնում, այս քայլով մենք չենք լուծում կենսաթոշակների խնդիրը, այո, գաղտնիք չի, մեզ մոտ կենսաթոշակի չափերը կատաստրոֆիկ ցածր են, հա, և երբեմն առանձին դեպքերում չեն իրականացնում իրենց հիմնական գործառույթներից մեկը, իրենց հիմնական գործառույթները, և մենք այս քայլով ուղղակի ասում ենք, որ այլևս կենսաթոշակը մի գործառույթ ապահովում է, այսինքն ասում ենք, այլևս կենսաթոշակառուին վճարվող գումարի չափը չի կարող լինել ծայրահեղ աղքատության գծից ցածր։ Իհարկե, թերևս կրկնվեմ, սա բնականաբար չի նշանակում, որ այս մի փոփոխությամբ մենք լուծում ենք կենսաթոշակային ապահովության համակարգում առկա բոլոր խնդիրները կամ հատկապես այն խնդիրները, որոնք վերաբերում են կենսաթոշակի չափին։